Anun hor yevort po yevokunis po amen. Շնորհակալություն գհայտնենք քեզ, ով դեր մեր Աստվածը, որ հանքիստ եւ խաղաղքում բարգեւեցիր մեզի եւ արթնցնելով գարելություն դվիր, որ արավոտ գանուխ երկրպագենք ահավոր ու փարավոր ես Սուրբ անունից գաչենք քեզի դեր, թույլ դուր, որ խաղաղությամբ անցնենք մնացյալ օրը եւ մեր բանտուխտյան ամբողջ կյանքին ընթացքին մեզ քո երգով ամրացուր եւ բահբանե, որպես այս աշխարհի մեջ փորձությունները հերու եւ անարատ գյանքով ապրելը յետք հավիտենական գյանքիդ անխրով եւ խաղանավանքի ստասնինք մեր Տիրոջ եւ Փրկչին Հիսուսի Քրիստոսի շնորհքով ու մարդասիրությամբ, անորդ քեզի հորդ եւ Սուրբ Օքին գվայելեն փառքը, իշխանությունն ու բադիվը այժմ եւ միշտ եւ հավիտենականս հավիտենից, ամեն։ Հալելույս, բարերարոտ, սիրելի հայրենիներ, ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանից արաքելականի գեծածած եղբայրության հոգեոր ամբիոնին անուններով։ Եվ մեզ արենգիր Սուրբ անունը, ըստերով փակ ես Տեր Աստված մեր։ Եվ մեր օրը կսկսինք աղոտկով, խաչակնքերով եւ Աստծո հետ հարաբերելով, որովհետև եթե այդ գավը չունենանք, չարը, անխաղաղ վիճակները, խրովությունը, դրտմությունը, հորդեսությունը եւ ամեն տեսակի հիասթափությունները կշրջապատեն մեր գյանքերը եւ մեր գյանքերը կդարձնեն քաոս, եթե մարդ եւ Աստված չհարաբերեն իրարու հետ։ Այսօր պիտի շարունակենք մեր ընթերցանությունը հետևյալ խորակրով. Ուղագի գավի մեջ ըլլալ Աստծո հետ։ Հագոբ երազմ տեսավ, սանտուխմը երկրի վրա դրված էր, որոնք գլուխ երգինք կհասներ, եւ ահա Աստծո հրեշտակներ անգգել էին ու գիչնեին։ Ձննտոց 28-ը 10-19-ը։ Մինչև այս հանգրվանին Հագոբ ուղագի հարաբերության մեջ չեր եղած Աստծո հետ։ Իսահակ ինքն էր գավը Աստծո եւ Հագոբին։ Այս սանտուխին երկարում երկնքին ու երկրի միջև, այլ խոսքով Աստծո եւ Հագոբի միջև, հրավեր մներ Հագոբին ուղագի հարաբերության մեջ մտնելու Աստծո հետ։ Հագոբին երերցող սանտուխը Քրիստոսի խաչն էր, որ նախապատկերացներ, ինչպես Տիդերգուդան Սուրբ Հայրեր։ Այս իմաստով խաչ ինք դարձավ այն սանտուխը, որ քո քովի փերավ եւ հաշտեցուց Աստված ու մարդ երկինքն ու երգիր, Գողոսացիս 1:20։ Մենք եւս, սիրելի հայրենիներ, մեր հավատքի առաջին քայլերը ընդեցինք մեր ծնողներուն անմիջական հսկողության ներքև։ Առաջին հերթի մեր ծնողները իրենք դարձան գավը մեր եւ Աստծո։ Իրենք սովետուցի մեզ աղոտքի ու հավատքի ճամփան։ Բայց հիմա, որ արդեն չափահաս դարձած ենք, պետք է այլևս փորձենք մենք անձնապես եւ ուղղակի հարաբերության մեջ մտնել Աստծո հետ, շարունակելի։ Ուրեմն առանց խաչին չենք կնար ուղղակի հարաբերության մեջ ըլլալ Աստծո հետ։ Այո, սիրներ, երբ Աստված չի գա մեր հարաբերություններում մեջ, մենք կշեղինք եւ անարակ կդառնանք։ Արչի օրներ, երբ աղմուկը լսեցի եւ հետա կկրվեցա, թե ինչ է արդյունքը, ինչի ու որ գոմենքու կա այս աղմուկը եւ ինչն է հարցը, եւ Երևան ելավ, թե մեր վարձակալին, ուրեմն վաճառատունին ներս են 20 տարեկան, 25 տարեկան դղամը կողցած է ձագելի կորձիկը եւ
փորի մեջ բայելով փախուստ տված է։ Այս միջոցին, որ այդտեղ մարդիկ կային, դեսած են և հետապնդած են։ Եվ ցեփակալած էին այս երիտասարդը, ասենք, երեսը ջանգրտված, այսպես վախի մթնոլորտի մեջ էր, և հարցուփորձ էին, թե ուրտեղն է, ինչու այս կողոտյունը ըրավ, ուր կփնակի, և միշտ կսդեր։ Եվ ասավ, թե Սատանան իր ուղեղին հետ խաղացած էր, որ այդ գործն է։ Քիչ հետ Երևան ելավ, թե մոտոր մնալ կողոցած էր։ Գտեսնեք երիտասարդը, որ ինքնություն հայտնի չէ, ոչ անձնատուղթ ունի, ոչ փաստաթուղթեր, որտեղ ինքը ով է, չիգա, փամը չունի։ Եվ ասավ, ինքը դուն չունի, շենքերում մուտքին կփնակի, նորեն սդեց վստահ։ Այսինքն, ինչ խեղճացած երիտասարդն էր, մեղքնալիք վիճակում ուներ։ Եվ վստահ եմ, ամենօրյա իր այս կողոցներով իր կյանքը կանցներ, փանդերում մեջ, փանդերեն դուրս, բայց որովհետև մենք Աստծո զավակներ ենք, արի տվինք, որպեսզի իր ազատությունը գտնե, բայց զղջում ունենա և հետ թարնա իր սխալ ճամփաներին, որպես ավելի քեշ վիճակներում չի մատնի։ Գտեսնեք, երբ մարդ և Աստված գապ չի գայլարու հետ, ինքը սավոր Սատանան խելքիս հետ խաղացավ։ Ահավասի, օրնակմը կյանքի փրցված էջերն օրնակմը, բարձ օրնակմը, որ գնա մարդը ինչպիսի խղճալի վիճակի մատնել, երբ մարդ և Աստված գապ չի գա։ Նույնն է այսօր մեր կյանքերում մեջ, սիրելիներ, ուր Աստված չի գա, ուր Սուրբ Երրորդությունը չի գա, ուր աղոթք չի գա, ուր բադարակ չի գա, ուր հոգևոր մթնոլորտ չի գա, հոն քաոսային վիճակ կա, հոն բադրազմներ կան, հոն անխաղաղ վիճակ կա, հոն թշնամություն կա, հոն մռայլություն կա, դրտմություն կա, հուսախապություն կա, հոն մահ կա։ Ահավասիք աշխարհը, մեր գտնված աշխարհը, արևելքը դիտեցեք, արևմուտքը դիտեցեք, ամեն տեղ նույն քաոսային վիճակն է, որտեղ մարդիկ հերացած են Աստծուց մեջ, աղոթական հոգի չի գա։ Այդ մասին չեմ մտածել, այլ միայն նյութի և իշխանության մասին։ Թող Աստված ողորմի, թող Աստված բարի մեր երիտասարդները, մեր ընտանիքները, մեր զավակները, փորձություններին, Սատանային թագարդներին։ Սեզի մաղթենք բարի խաղաղ անփորձանք օր սիրեներ, երբեք չհանցնվինք հուսահատության, ինչ վիճակներում մեջ արելանք, միշտ Աստուծո հետ ըլլա մեր հարաբերությունը, Աստուծո խոսքին հետ ըլլա, և այնտեղ առնենք զորություն, ուժ, որպեսզի շարունակենք մեր այս չագերդյալ ժամանակավոր կյանքերը, որ օրը վերջ պիտի գտնի, և պատրաստվենք այդ վերջավորության, որուն սկիզբը պիտի լինի հավետարյան դժոխք կամ հավետարյան կյանք։ Աստված ձեզ հետ ըլլա սիրելիներ, առողջություն մեր բոլոր հիվանդներուն։